Ամենից ամենա խոհարարության սիրահար աստղեր։ Կյանքում ոչ մի բան պատրաստելուց չեմ համտես չեմ անում։ Միշտ հոտով։ Հատուկ բլյուդաներ չունեմ, որովհետև ես ամեն անգամ մոռանում եմ, թե այդ կերակուրը ոնց եմ սարքել։ Փոշին վերևից լսում, ասում եմ, արքես էս փոշին։ Նա թամով բան ստաց ինձ համար։ Հա, ու ասեմ, ինչ ես պատրաստում եմ, ոչ մի բան չափով չեմ անում։ Ընկերոջս մաման խոստովանեց, ասեց, արդ դու ունես սարքը, որ մենակ դες քո ունենք ուտում։ Միշտ նայում եի, տեսնեմ, եթե դատարկվել են ափսները, նշանակում է համով աստացվել, եթե ինչ որ մի բան մնում էր, դրանից ինձ սարսափելի վատ է զգում։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր համտեսում են իմ պատրաստած ուտեսները, բոլորն ասում են, որ շատ համեղ է ստացվել։ Ամենից ամենա, կիրակի օրը, ժամը 19:00-ին։